Նուրի եթերում պերսոնան է։ Այսօրվա իմ հյուրն է կոմպոզիտոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Էդգար Գյանջումյանը։ Մարդ անիրական։ Այսպես եմ բնութագրել այսօրվա իմ հյուրին։ Մի քանի րոպե նրա հետ շփումը պարտադրում է վերանայել ապրելակերպդ, գնահատել ունեցածդ և ոչ մի դեպքում չշեղվել ճիշտ ճանապարից։ Մարդ, որին հաջողվում է ապրել աստծո պատվիրաններին հավատարիմ, ազնիվ լինել և ոչ միայն մարդկային հարաբերություններում, այլև արվեստի մեջ։ Նրա երգերն անտեսանելի ուժ ունեն։ Դրանք լսելիս խաղաղվում ես, լցվում հավատով, սիրում ավելի ուժգին, կարոտում ավելի շատ, ներում թվացյալ աններելի։ Էդգար Գյանջումյան ավարտել է Երևանի թիվ 147 միջնակարգ դպրոցը։ Սովորել է Երևանի պետական համալսարանի կիրառական մաթեմատիկայի, այնուհետև Հրաչյա Աջարյան համալսարանի միջազգային իրավունքի ֆակուլտետում, որից հետո սովորել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի կոմպոզիցիայի բաժնում։ Հեղինակել է մոտ 100 պիեսներ և երգեր, որոնք կատարվել են ճանաչված երաժիշտների և երգիչների կողմից։ 2008 թվականին ստեղծել է «Օգնեմ» բարեգործական հիմնադրամը, որի նպատակն է օգնել արյան հիվանդությամբ տարապող երեխաներին։ 2011 թվականից Երևանի Քրիստափոր Քուշնարյանի անվան արվեստի դպրոցի տնօրենն է։ Բարև ձեզ, պարոն Գյանջումյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ իմ հաղորդմանը մասնակցելու, հրավերն ընդունելու համար։ Ես այսօր եկել եմ ոչ միայն ձեզ հետ զրուցելու, այլև ձեզնից սովորելու։ Գնանք մանկություն։ Գնանք։ Ինչ գույն ունի ձեր մանկությունը։ Վառ գույներ են, շատ վառ գույներ են։ Ուրախ գույներ են, պայծառ գույներ են եւ այդ բոլոր պայծառ բաները, որոնք ես հիշում եմ, հիմա փորձում եմ ինձ հետ պահել միշտ և նաև նմանատիպ վառ գույներով լեցուն դարձնել մանկությունը իմ երեխաների։ Մանկության ամենավառ հիշողությունը ո՞րն է։ Երբ ասում եք մանկություն, առաջին տպավորությունը ո՞րն է լինում։ Հիշում եմ ներկայությունը իմ սիրելի մարդկանց իմ կողքին, այ դա եմ հիշում, գիտեք, այսպես մեկ պատկերով, այսպես մեկ հայացքով, եթե փորձեմ նայել, չեմ առանձնացնում ինչ-որ առանձին դեպք կամ դրվակ, այդ ներկայությունն եմ հիշում ինձ սիրելի մարդկանց, բոլորի միանգամից, նրանցն էլ, ովքեր որ հիմա չկան։ Մանկությունը Էդգարը եղել է շատ երջանիկ, ծնվել է շատ սիրո վրա հիմնված ընտանիքում, ծնողների համար եղել է շատ ցանկալի, շատ սիրելի երեխա, աշխուժ, ամրակազմ, բարձրահասակ, սիրում էր խաղեր, ընկերներին էր սիրում, բակում վազվզում էր ինչպես բոլորը, մինչև դպրոց գնալը սկսեց շատ շուտ սկսեց գրել կարդալ, շատ էր սիրում երաժշտություն։ Մի քանի տարով առաջ անցնենք։ Դպրոցում Էդգարը աչքի էր ընկնում երազանց առաջադիմությամբ։ Էլ ինչով։ Մտորելու հակվածությամբ։ Սիրում էի մտորել, խորհել և սիրում էի երազկոտ էր, սիրում էի երազել և ես բավականին տպավորվող երեխայի, այսինքն անտարբեր չէի իմ շրջապատի հանդեպ, այսինքն նկատում էի ամեն ինչ, երևիք ասեի շատ նրբա նկատ էի, շատ նրբա նկատ էի և հիմա էլ տեսնում եմ, հասկանում եմ, որ դա ինձ հետ մնացել է, այսինքն ամեն շարժում, հոգուտ է ֆիզիկական իմ շրջապատում, կարծես ես զգամ, ընկալեմ, բռնեմ և այսպիսի բան կա, որ ես այդ տարիքում բաներ կային, որ հիմա կարողա շատերին թվային
զավեշտալի, բայց ես դրա մեջ ոչ մի, ասենք, զավեշտական բան չտեսնեի։ Եվ հակառակը, օրինակ, ինչ որ մի բան, որ նկատում էի, որ ոչ ոք կարծես ուշադրություն չի դարձնում դրան, բայց ես այդ երևույթը ֆիքսեի։ Սա էր։ Պարոն Գյանջումյան, այդ ժամանակ արդեն դաշնամուրի ստեղները ձեզ գրավել էին և դուք կարծես թե առավելություն ունեիք ձեր դասընկերների նկատմամբ, որովհետև աղջիկներին գայթակղելու ու գրավելու ճանապարհը դուք գիտեիք, դա անում էիք դաշնամուրի միջոցով։ Ինչ կասեք այս մասին։ Ես սիրում էի, ուրեմն, ինչ-որ մեկի համար նվագել, ցույց տալ և հետևում էի, ինչպես ինձ կողքից էին ասում, թե ինչ տպավորություն եղավ, երբ որ դու նրան ներկայացրեցիր, ես սիրում էի ներկայացնել և ինքս դինելով շատ տպավորվող, այո, նաև տիրապետելով այն ժամանակ, դե որոշ չափով ուրեմն այդ կատարողական հնարավորությանը դաշնամուրի վրա նվագելու, ուրեմն բնականաբար սիրում էի դա ներկայացնել աղջիկներին տարբեր և ինձ լավ էի զգում դրանից, որ ուրեմն նրանք դրանից տպավորված են։ Իսկ ինչ վերաբերում է դպրոցական տարիներին, հիշում եմ, որ մեր վերջին զանգին, օրինակ, ես էի նվագում, իբրև հմուծ դաշնակահար և այդպիսի համբավ ունեի, որ այս ասյով դասարանցի Էդվարդ Գյանջումյան ցանկացած մեղեդի կարող է կամ առանց լսողությամբ միանգամից շատ հետաքրքիր ձևով ներկայացնել, նվագել և ճիշտ ասած, այո, ինձ շատ հաճելի էր, որ ես մի տեսակ դա անում եմ։ Իսկ կար մի մեղեդի, որ երբ պետք է Էդգարը իրեն ցույց տար, որպես, ինչպես դուք եք ասում, դաշնակահար, արդեն հայտնի դպրոցական շրջանակներում, դուք անպայման դա էիք նվագում։ Այսպիսի պոպուրի կար տարբեր հայտնի մեղեդիներից և այն ժամանակ տարբեր պոպուլար այն ինչ-որ կար հնչում էր և նաև ուրեմն ոչ միայն երգեր, այլ նաև մեղեդիներ, որոնք հայտնի էին և հենց իմ առանձնահատկությունը այն էր, որ ես լսողությամբ կարողանում էի այն մեղեդիները ներդաշնակել և նվագել, ինչպես ասում են, երկու ձեռքով, հիմա այդպիսի խնդիր կա, որ գիտեք, դժվար է լսողությամբ կարողանում նվագել, չնայած մանկավարժական մեթոդիկաներում, ուրեմն դա խրախուսվում է։ Խոսել դպրոցից և մոռանալ ուսուցիչների մասին կարծես թե չի ստացվի։ Հիշում եք ձեր առաջին ուսուցչուհուն դպրոցի։ Այո, ես շատ լավ եմ հիշում, բանալին է, որ ես առաջին դասարանում մեկ այլ դպրոց եմ հաճախել, այդ դպրոցն էլ հիշում եմ, բայց քիչ և այնտեղի ուսուցչին էլ եմ հիշում, իմ առաջին դասարանի ուսուցչուհուն, բայց հետո ես արդեն երբ որ տեղափոխվեցի մյուս դպրոցը, այնտեղ ուրեմն Ազիզյան Նելին իմ դասպարը, որին տարիներ շարունակ հիշում եմ և առիթ չէր եղել տեսակամ, երբ չենք ստեղծել առիթ հանդիպելու, նաև տիկին հիմային հիշում եմ, որ ինձ առաջին դասարանում էր դասավանդում, բայց մի տեսակ կյանքան այնպես արագ է հուսում, որ այդ առիթները չեն լինում։ Վերջին անգամ երբ եք տեսել նրան։ Վերջին անգամ երբ եմ տեսել, վերջին անգամ տեսել եմ երևի համարը 30 տարի առաջ։ Մի փոքրիկ գաղտնիք բացեմ, որ այսօր մեր հաղորդման նկարահանումների շրջանակներում դուք հնարավորություն կունենաք նրան տեսնելու։ Շատ լավ անակնկալ կլինի։ Դգարը եկել այն մոտ առաջի դասարանում, շատ դուրեկան, շատ հաճելի երեխա էր, ես միշտ հիանում էի, բաբշե դասարանը լավ էր, լավ երեխեքի են, Էդգարն էլ մանավան,
Շատ դուրեկան, շատ հաճելի երեխայր, շատ դասիրակված երեխայր եւ հիշում եմ իր ծնողներին, շատ սիրուն էր, զույգ էր եւ պապան եւ մաման, նրանք միշտ երկուսով գալիս էին դպրոց, ծնողական ժողովներին էլ երկուսով էին գալի. Դպրոցն ավարտելուց հետո դուք չգնացիք կոնսերվատորիա, ինչպես ենթադրում ենք, որ օրինաչափ էր։ Դուք գնացիք Երևանի պետական համալսարան, ընդունվեցիք գիտառական մաթեմատիկայի ֆակուլտետը, որից հետո ավարտեցիք ևս մեկ բուհ, Հրաչյա Աճարյանի համալսարանը, միջազգային իրավունքի բաժինը, և դրանից հետո նոր միայն գնացիք կոնսերվատորիա։ Ինչու, պարոն Գյանջումյան, միայն վերջում հասկացաք, որ այնուամենայնիվ ձերը երաժշտությունն է։ Չէ, ես հասկացել էի դեռ դպրոցում դա։ Հասկացել եմ, որքան էլ տարօրինակ չհնչի, բայց դպրոցում էի հասկացել, ինձ համար կոմպոզիտորը իր հրաշագործ էր, որ կարողանում է ստեղծել մեղեդի, որը ինչ-որ ազդեցություն է թողնում մարդկանց վրա։ Եվ ես դե նվագում էի, ուրեմն տիրապետում էի դաշնամուրին, բայց չէի ստեղծագործում, և քանի որ նաև այդ ճշգրիտ գիտությունների հակված էի, նաև հումանիտար, այնպես չէր, որ ինչ-որ մի բան, գիտեք, հիմա էլ ամեն ինչն էլ ինձ շատ հետաքրքիր է, բավականին ծանրաբեռնված էր իմ օրը այդ ժամանակահատվածում, պատկերացնում եք, առաջին կեսը այս համալսարանում, երկրորդը մյուս համալսարանում, և այդ ժամանակ երկրորդ կուրսում 97 թվականին, 1997 բնականաբար 1900, ուրեմն 97 թվականին ես սկսեցի ստեղծագործել, այսինքն իմ այդ երազանքը սկսեց իրականանալ, և սկսեցին ուրեմն հնչել մեղեդիներ մտքիս մեջ, և ես դրան գրանցում էի դասերի ժամանակ, սկսեցի ստեղծագործել, և քայլ արեցի դեպի պրոֆեսիոնալ ասպարես, հետո հասկացա, որ սա է իմ վերջնական հասկացա, և դրա համար պետք է ստանալ համապատասխան կրթություն, և ընդունվեցի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, ավարտեցի այն, հետո ասպիրանտուրա, կոմպոզիցիայի բաժնում սովորեցի, սա էր իմ ճանապարհը, և շատ կարևոր է, շատ եմ կարևորում, որ մարդ գտնի այն, ինչ որ իսկապես իրենն է, իր կոչումը։ Գնանք պատանեկություն, առաջին սեր, սիրահարվածության անմոռանալի զգացողություններ, առաջին սերն այդ ինչ փոթորիկներ առաջացրեց ձեր մեջ, ով էր այդ աղջիկը, ինչպիսին էր նա։ Ինքս այո, շատ սիրահարվող եմ եղել, շատ, և նաև շատ ժամանակ մարդիկ չեն էլ, այդ աղջիկները չեն էլ իմացել, որ ես իրենց սիրահարված եմ։ Իսկ ինչու չէիք արտահայտվում։ Երևի եղել է, որ արտահայտվել եմ, եղել է, որ ոչ, բայց ինքս շատ տպավորվող էի, և դա հիմա կապում եմ իմ այդ հուզականության հետ, որը պետք է հետո երևի կերտեր այդ հուզականությունը, այդ ապրել սիրելը այս կոմպոզիտորին, որ հիմա ձեր առջև նստած է։ Համարում եմ, որ իսկապես սիրել եմ, և հանդիպել եմ իմ սիրում, դա իմ այն երեխաների մայրն է, Գագիկի Եվայի, իմ կինը, իմ Վիկտորյան, իմ հաղթանակը, այո, սիրո հաղթանակը։ Դրան ինչպես հանդիպեցիք։ Բավականին պատահական, իհարկե հասկանում եմ, որ դա պատահականություն դժվար է անվանել, բայց պատահական, որովհետև ես հայտնվեցի ինչ-որ մի տեղ, որտեղ որ ստերության հավանականությունը շատ մեծ էր, որ ես այնտեղ այդ օրը չեմ հայտնվի, և ինքն էլ այդ օրը այդտեղ եկավ, և այդ միանգամից, մեր հանդիպումից, ես էլի այսպես մի պատկերով, այդ մի հոգևոր հայացքով տեսա, որ ես ուզում եմ, ցանկանում եմ այս մարդու հետ ապրել իմ ողջ կյանքը,
ինչպես իմ երկի մեջ մեջ է, միայն քեզ հետ, ինչպես ես, քեզ հետ ինչպես ծովի վրա թռչող ճայեր լինենք ազատ։ Քեզ հետ ինչպես ծովի վրա թռչող ճայեր լինենք ազատ։ Քեզ հետ միայն։ Ձեր կնոջ հետ կազմեցիք խաղաղ, գեղեցիկ, ներդաշնակ ընտանիք և ունեք այժմ մեկ որդի և մեկ դուստր։ Այո։ Ինչ արժե համակարգով եք դաստիարակում նրանց։ Ասեմ ձեզ, շատ եմ կարևորում, ուրեմն ընտանիք, ուրեմն հասկացությունը, սա այն վայրն է, որտեղ որ մարդիկ սովորում են սիրել կամ չսիրել, սովորում են օգնել կամ խանգարել, սովորում են ազնվություն կամ հակառակը, խաբեբարություն, այսինքն սովորեցնում եմ նրանց հետևյալ սկզբունքին համաձայն ապրել, իմացեք, որ ձեր աշխարհ գալով, որ դուք ծնվել եք, աշխարհը պիտի դառնա ավելի լավը, որ դուք կաք այս աշխարհում, մարդիկ պետք է իրար ավելի շատ սիրել, որ դուք կաք այս աշխարհում, մարդիկ պետք է ավելի ձգտեն իրար օգնել, եւ դուք պետք է այդ ամբողջ մի մեխանիզմի մեջ տիեզերական նշանակության անխափան ճիշտ աշխատող, ճիշտ գործող մի տարը լինեք։ Պապան ինձ սովորացել է բացի դպրոցական դասերից, նաև Աստծո մասին աղոթել և լսել նրա կանոնները։ Ես ամեն երեկո աղոթում եմ, տարբեր աղոթքներ եմ ասում մտքիս մեջ, ուզում եմ, որ այդ գիշեր լավ լինի, լավ երազներ տեսնեմ։ Պապան մեզ ժամանակ շատ տալիս է, որ մենք իր հետ խաղանք, սովորենք, բայց հիմնականում ամբողջ օրը նա անցկացնում է գործի տեղը, աշխատանքին, երեկոյան է գալիս, բայց մենք այդ երեկոյան ժամանակ մեկը հասնում ենք խաղալ նրա հետ, տարբեր իրանից բաներ սովորել։ Հենց որ պապման գալիս է տուն, ես բողկվում եմ։ Երբ որ մենք ես ու քույրիկս վիճում ենք, դա լինում է հաճախ, իհարկե, երբ հայրիկը դա տեսնում է, նա փորձում է դա այնպես անել, որ մենք չվիճենք իրար հետ և ունենք խաղաղ։ Եթե ես ու Գագիկը կրվում ենք, պապան մեզ երկուսից էլ պաշտպանում է։ Ես շատ եմ սիրում իմ հայրիկին և ես ուզում եմ նրան ասել, որ նա միշտ մնա այսպիսին, և որ ես մեծանամ, նաև նա մեկը լինի այդպիսին, ես նրա մոտ գնամ, օգնեմ։ Ես պապան այդքան եմ սիրում, այդքան կլիներ կոսմոսում։ Սովորեցնում եմ վայելել պահերը, անտարբեր մի եղեք, ասում եմ, ամեն ինչ է հանդեպ, որ մեկ բաժակ ջուրել եք ըմպում, դա էլ արեք հաճույք ստանալով, մաքսիմալ վայելելով։ Էդգար Գյանջումյան անուն ազգանունը միանգամից մտավ հայ երգարվեստ և մեծ ճանաչում ունեցաք, ձեր բոլոր երգերը դարձան հիթեր։ Դա ինչի արդյունքում էր, աշխատասիրության, տաղանդի, թե այնուամենայնիվ կար պատահականություն։ Հետևյալը հստակ կարող եմ ասել, այնպիսի մարդկանց հետ ես, այնպիսի մարդկանց հետ համագործակցեցի հենց սկզբում, որոնք նկատեցին այդ 20 տարեկան, 19-20 տարեկան երիտասարդին, ինձ, և հասկացան, որ իրենից մի բան կստացվի, և զգացին, ասկան դա շատ կարևոր բան է, որ դու հասկանաս նրա մեջ կա այդ ներուժը, թե ոչ, և պետք չի տանջել նրան, եթե չկա այդ ներուժը, պետք է փորձել ուրիշ ճանապարի վրա դնել, որովհետև ես ասում եմ, անտաղանդ մարդ չկա, ես կարծում եմ, համոզված եմ, բայց ամեն մեկը պետք է գտնի իր հունը, որով վարաժ կսլանա, ոչ թե փոքրիկ փուրի սենց ինչ-որ կդառնա ճահիճ այդտեղ, այդ ամեն մեկը պետք է գտնի իր հունը, ես գտա այդ հունը, ես ասում 20 տարեկան, 19-20 տարեկան,
սկսեցին եւ իրենց գնահատականը տվեցին իմ ստեղծագործություններին եւ այդ մենք այդ ստացվեց որակյալ արդյունք։ Ման Էդգարի հետ գործընկերային հարաբերությունները շատ հետաքրքիր են դասավորվում։ Ինքը հենց նոր գործ է գրում, մի անգամի զանգ է տալիս շատ իրեն հատուկ ոգևորությամբ։ Դավիթ, գիտես ինչ երկ եմ գրել, արի մի հատ լսի։ Մենք հանդիպում ենք ոգևորված տարբերակ նրա նվագումն, մենք սկսում ենք քննարկել, հետո եթե փորձում աշխատանքը ինքը անպայման սիրում են մասնակցել ամբողջ գործիքավորման ձայնագրման process-ին եւ շատ բավականին հետաքրքիր միջամտումներ է անում, խորհուրդներ է անում, որը ես միշտ հաշվում առնում որպես գործիքավորող կամ ինչ-որ ռեժիսոր։ Ինքը շատ կազմակերպված մարդ է, ինքը շատ կոնկրետ գիտի ինքը ինչ է ուզում եւ իր այդ աշխատելը բավականին հետաքրքիր է։ Ես ստանում եմ օրինակ շատ եմ ստացել նամակներ, երբ որ այնտեղ կարդացել եմ, որ մենք լսեցինք այս ստեղծագործությունը կոնկրետ նշելով եւ ներեցինք ինչ որ մեկին։ Մենք լսեցինք եւ կարոտեցինք ինչ որ մեկին։ Մենք լսեցինք եւ ցանկացանք ինչ որ բան փոխել մեր կյանքում։ Ես կենթանի մարդկանց ուրեմն կյանքով լի նամակներ եմ ստանում, չգիտեմ, տարբեր ուրեմն ինֆորմացիոն աղբյուրներից եւ դա ինձ շատ է ոգևորում։ Դա շատ է ինձ ուրախացնում։ 26 տարեկանում, երբ դուք Փարքի եւ ճանաչման գագաթնակետին էիք, ձեզ սպասվում էր մեծ դժվարություն, ավելի ճիշտ փորձություն։ Առողջական խնդիրները ձեզ ստիպեցին, որ դուք կռիվ տաք ապրելու համար։ Եվ դուք այդ կռվում բացարձակ հաղթանակ տարաք։ Որտեղից ձեզ այդ ուժը, ինչպես կարողացաք հաղթահարել։ Գիտեմ, որ շատ եմ խոսել այս բանի մասին, բայց եթե կարիք կա, եթե ինչ-որ մեկին, տեսեք, եթե ինչ-որ մեկին դա ուժ կտա, պետք է էլի խոսեմ։ Ասում պատական չի, որ հարցնում եք, որովհետև ինչ-որ մեկը դա պիտի լսի դրա մասին եւ ասես զորանա։ Ես հայտնվեցի մի իրավիճակում, երբ որ կոնկրետ սպառնալիք կա, ոչ թե առողջության խափանման, այլ կոնկրետ կյանքի սպառնալիք կա։ Եվ այդտեղ ես սկսեցի խորհել կյանքի իմաստի մասին, չէ՞ մենք ապրում, չէ՞ ծնվում, եւ ինչ պիտի անենք մեր կյանքում։ Եվ ես սկսեցի հասկանալ, որ այո, հիմա քեզ տրված է հնարավորություն, այսինքն ինքս իմ մասին խորհելով գրելու երաշխիքում, որը դու տեսնում ես, որ մարդկանց դա ինչ ազդեցություն է թողնում, նրանք սիրում են դա, եւ հիմա դու հասկացիր, որ դու դա անում ես դրա համար, որ մարդիկ ավելի մոտենան տիեզերական ներդաշնակությանը։ Այսինքն ներդաշնակություն դինի դրանց մեջ, դրանց ընտանիքներում, այսինքն դու դառնաս այդ այն երաժիշտներից, արվեստագետներից, դեմ բազմահազար մեկը, որոնք ստեղծագործում են ոչ թե հերթական ուղղակի սկավառակի համար, հերթական համերգի համար, հերթական ծափահարությունների համար եւ ծաղիկների համար կամ հերթական լայքերի համար, ոչ, այդ ամենը ունայն է եւ անցորիկ։ Դու պիտի ստեղծագործես, որովհետեւ պիտի հասկանաս, որ ունես հստակ առաքելություն եւ քեզ կյանք կտրվի նորից, որպեսզի դու դա անես։ Սա հստակ է, հիմա խոսում եմ եւ ես սա այս տեքստը իր բովանդակությամբ հստակ գրացնում եմ, որ դու պիտի անես։ Եվ ես այդ պահից հասկացա, որ այո, ես պիտի ապացուցեմ, որ այն ժամանակահատվածը, որ ինձ կտրվի ուրեմն լինելու այս երկին մոլորակի վրա, ես պիտի ապրեմ առաքելությամբ, ինձ տրված այն հնարավորություններով, հա, ստեղծագործելու, եւ դա պիտի կոնկրետ նպատակի ծառայի։ Մարդիկ իմ ստեղծագործությունները լսելուց պիտի ցանկանան դադարել իրենց կանանց դավաճան։ Օրինակ, ես չեմ ասում պիտի, բայց ես կարծում եմ, որ ես իմ ստեղծագործությունը պիտի գոնե օգնել մի հատ վերաիմաստավորելու։ Ունեի երեք, չէ՞, չեմ կարող ապրել առանց սիրո։ Տեսեք, դա գրել է այն ժամանակ, երբ որ ես դեռ այս առաքելության զգացողությունը չունեի, այսինքն կարծես ես դա անում էի էլի, բայց առանց գիտակցության, որ այս ամենը
կարող է տեղավորվել առաքելության մեջ եւ դու պիտի արդեն դրանից ելնելով քայլես այդ ճիշտ ճանապարով քո սկզբունքների վրա հիմնված։ Չեմ կարող ապրել առանց սիրո, սիրո թե վեր։ Երբ որ գրեցի այս երգը, ես ամուսնացած չէի, բայց հիմա հասկանում եմ, որ սա իր մեջ ունի մեծ, այսպես հոգևոր ներուժ այս երգը, որովհետև մարդու մեջ կարծես առաջացնի ցանկությունը ինչ-որ մեկին նվիրվելու, սիրելու, լինելու նրան ուրեմն հավատարիմ ընկեր եւ պիտի անպայման հիմա ես ցիտեմ Թումանյանին հատված նրա ստեղծագործություններից, կոչվում է Վայրեջք։ Ի Վայրեջքը եղավ երևի 27 տարեկան, այդտեղ կոչվում է Վայրեջք եւ սկսում է 40 տարի բռնած ճանապար, հա, շիտակ արվել, գնում եմ ես վեր, բայց ամբողջը չեմ ընթերցի, այնտեղ այսպիսի բան կա, թողնելով ներքև մեծ լեռան տակին եւ փառք եւ գանձ եւ քեն եւ նախանձ, այն ամենը ինչ որ ճնշում է հոգին, եւ այդ ամենը արդնային եմ ես տեսնում եմ նորից իմ լեռանցերից, ինքան հասարակ դատարկ եմ այնտեղ, ու ես երջանիկ ու բերս թեթև անհոգ ծավով երկով ու տաղով իջնում եմ զվարթ իմ լեռան ետեր։ Այ հիմա, այո, արդեն 40-ից անցել է, 40 այս 2 տարեկանում, ես հիմա նայելով հետ հասկանում եմ, որ ինձ մոտ այդ բեկման պահը եղավ հենց այդ ժամանակ, երբ որ ես թողեցի ներքև մեծ լեռան տակին եւ փառք եւ գանձ եւ քեն եւ նախանձ, այն ամեն ինչ որ ճնշում էր հոգին, եւ գիտակցեցի, որ առաքելության մեջ պիտի տեղավորեմ իմ ամբողջ ստեղծագործությունը։ Իսկ առաքելությունը որն է? Կառուցել, մոտեցնել աշխարհը տիեզերական աստվածային ներդաշնակության։ Այսինքն դուք պատահականություն չեք համարում այն փաստը, որ այդ փորձությունը ձեզ բաժին հասավ ձեր կարիերայի գագաթնակետում։ Դուք չդարձաք փառքի գերի, դա աստվածահաճո էր, եւ դա այն պատճառներից մեկն էր, որի համար Աստված որոշեց, որ դուք պետք է ապրեք եւ շարունակեք ստեղծագործել։ Սելյանի, ես ուզում եմ այստեղ նշել մի բան, որ ես հիմա վերլուծելով իմ մանկությունն եմ, տեսեք, հիմա երեխաների հետ չէ աշխատում, նաեւ դասավանդում եմ բուհերին, այսինքն այդ մանկավարժական հայացքով էլ եւ ստեղծագործական նաեւ ես վերլուծելով իմ մանկությունը, պատանեկության տարիները, երիտասարդությունը, միշտ էլ մի տեսակ դեստրուկտիվից, աններդաշնակից, կեղտոտից իմ հոգին խորշել է, չեմ սիրել կեղտոտ խոսք, չեմ սիրել կեղտոտ հայացք, չեմ սիրել, հա, ինձ թեպետ, հա, ասենք դու ընդհանրենք չես կարող, երբ որ դեռ այդ առաքելության զգացողությունը չունես, կյանքը չի վերափոխվել, դու ընկնում ես տարբեր ապրումների մեջ եւ այդ ամենից դու խոշում ես, եւ ինչպես դուք ասացիք, ես կարծում եմ բարձրը համոզված եմ, տեսնելով իմ ձգտումը դեպի լույսը, ինձ վերջնականորեն փորձեց հանել ուրեմն այդ ամենի մեջից, հա, եւ դնել կոնկրետ այս ճանապարհի վրա, եւ ես համաձայնվեցի, որ այդպես լինի։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր այս պահին լեղությունների, դժվարությունների եւ փորձությունների մեջ են գտնվում։ Ցավեր լինում են, տառապանքներ լինում են, բայց այդտեղ արդեն, քանի որ դու քո կյանքը ամբողջական ես ընկալում, ավելի հեշտ է այդ ամենը հաղթահարվում։ Հիմա եթե լսում ես մի վատ լուր, ինչ որ մի տեղից, չէ, դա անպայման ազդում է, բայց եթե դու գիտես մարդ արարածը որտեղից է, ինչու է եւ ուր է գնում, եւ դու ել ես մարդ արարած, ավելի
հեշտ էս այդ ամենը տանում եւ հասկանում ես ինչով կարող ես օգնել կոնկրետ։ Ոչ թե ուղղակի խոսել դրա մասին, պատմել, գիտես, այսպեսի այնտեղ, չգիտեմ, ինչ որ մեկը այսպեսի խնդիր ունի, կարող ես օգնել, կարող ես ինչ որ բան անել։ Իսկ ես կարծում եմ, որ միշտ կարող ես, որտեվ կարող ես աղոթել։ Հավատա եւ աղոթիր, որ մեր կյանքը սեր դառնա։ Մեր կյանքը հատպես է, չէ՞ գրված, այնտեղ ես չեմ գրել քո կյանքը կամ իմ կյանքը, որ մեր կյանքը սեր դառնա։ Էդգար Գերանջումյանը շատ ընկերներ ունի։ Ինչպե՞ս եք ձեր ընկերներին ընտրում։ Մտերիմ ընկերներ դրանք շատ չեն լինի, ես կարծում եմ։ Դրանք, որովհետև ընկերությունը ենթադրում է, որ պետք է ինչ որ ճանապարհ չէ, անցած միասին, ինչ որ դժվարություններ, պահեր հաղթահարած լինեք, ինչ որ, բայց ասեմ այսպիսի բան, այն ընկերները, որոնց հետ կարող ենք հիմա մենք այդքան հաճախ չհանդիպենք, ինչ որ մի զբաղվածությունից ելնելով, միևնույն է, երբ որ հանդիպում ենք, կարծես այդ ժամանակը չի եղել, որ չենք հանդիպել, բայց ես որպես ընկեր ամբողջ աշխարհին էլ իմ ներքին տրամադրվածությունը այդ ընկերական տրամադրվածությունն է։ Էդգար Գերանջումյանի հետ ընկերացանք, երբ սովորում էի երկրորդ կուրսում, նա եկավ մեր կուրս, պատկերացինք շատ արագ, որովհետև շատ ընդհանուր բաներ ունենք, շատ ընդհանուր, աշխարհայացքը ընդհանուր էր, մեկ էր։ Դա համար շատ արագ ստացվեց, շատ բնական ստացվեց և ջերմորեն վերածվեց ընկերության։ Նաք Տիրանը, Տիրանին ես նա նշանակ կասեմ, որ նա, այո, իմ ընկերն է։ Եվ կան մարդիկ, որոնց ես կանվանեմ ընկեր այն առումը, որ դուք այն նշանակությամբ, որ դուք հիմա նկատի ունեք։ Նկարագրեմ Էդգարին մի քանի բառով։ Լրջմիտ։ Շատ ներփանկատ, զարգացած, ինտելեկտի մեծ տեր, հոգևոր արժեքները գնահատող և առաջնորդվող, ընտիրագույնս հայր, ամուսին, զավակ, ընկեր, անգամ հարևան, որովհետև այնպես բարություն կա Էդգարի մեջ, որ դա բոլորին ա սփռումն է։ Ինչ եմ սովորել իրենից, որ պետք չի ամեն մի մանր էլեմենտների հետևից ընկնել, որը որ այդ պահին ա զուտ քեզ թվում, որ դա շատ կարևոր է, շատ էական է, բայց արի ու տես, որ դա կարևոր չի, կարևորը երջանիկ լինելն է։ Եվ սովորել եմ հենց իրենից ինչ ասում եմ, ուզում ես երջանիկ դինել, եղիր, այ դա իր մոտ շատ լավ է ստացվում։ Կա մեկը, ով փոխել է ձեր կյանքը։ Հա, այո, կա, միանշանակ իր կյանքը փոխել է այն, ասենց է փոխել իր կյանքը և ձեր, ուրիշ ոչ ոք դա չեն կարող անել։ Կա մեկը, որ փոխել է իրականը, պարտ է ասել է անը։ Իսկ ում կյանքն եք փոխել դուք։ Եվ որ ես մտնում եմ լսարան, եվ որ իստում եմ դաշնամուրի մոտություն ստեղծագործել, ես չեմ մտացում կոնկրետ, որ հիմա ում կյանքը փոխվի սրանից, բայց նաև ներքին այդ, ինչ ասեմ, ցանկությունը կա, երազանքը կա, այդ հույսը կա, որ այո, դեպի լավը, իմ մուտքը այդ լսարան, իմ այդ ստեղծագործում ինչ-որ մեկին հաստատ կօգնի և կփոխի։ Ինքը հետևողական ա եղել միշտ, ու երևի թե ես կարող եմ նաև նշել, որ առանց իրա, առանց իր մասնակցության իմ կյանքում, ես չէի լինի այսօր երաժիշտ։ Ես Էդգար Գերանջումյանին տեսնելիս երբևիցե առօթը բաց չեմ թողնում իրեն ևս մեկ անգամ իմ շնորհակալանքի խոսքը ասել, որ առանց իր մասնակցության իմ կյանքում
անհնար կլիներ այն, ինչ որ ես այսօր անում եմ, առանց ինչի ես ապրել չեմ կարող, եւ այդ ամենի հիմքը ինքնա դրել, եւ ես մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել Իրան, մաղթելով ամենա ստեղծագործական հրաշալի պահերը, ամենա ջերմ իմ ցանկությունները Իրան։ Խաղաղության գոտի ունեք։ Իմ տունն է։ Իմ տուն, այսինքն այն վայրն է, որտեղ որ կան իմ հարազատ մարդիկ։ Այնտեղ եմ ես այդ խաղաղությունը զգում նրանց մեջ, նրանց ներկայության մեջ եւ այն ժամանակ, երբ որ կարող եմ մենակ ինչ-որ մի տեղ դրության մեջ հավատալ եւ աղոթել։ Դրդության մեջ իմ հոգու հույսն է միակ, խավարի մեջ օրերիս լույսն է միակ, նաև որ իր գիրկն առած ինձ է օրհնում, ինձ չարից ամեն վարքյան նա է փրկում, հայրն է նա իմ, հայրն է նա քո, հայրն է ներող, տերն է սիրող, հավատա եւ աղոթիր, որ մեր կյանքը սեր դառնա, հավատա եւ աղոթիր, որ խավարը հեռանա, հավատա եւ աղոթիր, ցավով իշտ կվերանա, հավատա միայն եւ աղոթիր, հավատա միայն։ Հաճախ եք տխրում։ Բավական է։ Իսկ բարկանում։ Տխրում, բայց ոչ թե դեպրեսիվ տխրում, այլ կարելի ասել ինչ-որ բանից ցավ ապրում, ցավ ապրում ինչ-որ բանից, բայց հետո ավելի եմ կարծես զորանում այդ պահերից հետո, իսկ բարկանում… Ինչը կարող է ձեզ զայրացնել։ Անարդարություն, ուրեմն կեղծավորություն, սուտը, անշնորհակալ լինելը, ոչ թե իմ հանդեպ անշնորհակալ, ես տանել չեմ կարողանում դա, երբ որ մարդիկ ուղղակի սենց այդ իրենց մեջ, գիտեք, բամբասկոտություն է, այդ բաները ունենում, ոչ թե նարվում եմ, ցավ եմ ապրում, որ այդպեսի բան նրանք իրենց մեջ կրում են եւ փայփայում են, եւ այսպես անբանությունը ուղղակի, որ մարդ ապրում ենք էլի, հենց այնպես, առանց միած ոտքի տակ երկինք, չգիտեմ, կողք, աջ, ձախ նայելու, երկակի ստանդարտները տանել չեմ կարողանում, եթե ինչ-որ մի բան ինձ կարելի է, քեզ չկարելի, նույն բանը, անբարոյականությունը չեմ սիրում ձևականությունը, եթե որ խոսում ենք ավանդապաշտության մասին կամ, չգիտեմ, ընտանիք եւ այլն, բայց ինքներս մեր պահվածքով այդ ընտանիքը պղծում ենք, չեմ սիրում դա։
որ խոսում ենք խոսել մեծ բաներից, բայց միևնույն ժամանակ մենք պատրաստ ենք ինչ որ մեկի ընտանիքը բացելու եւ դրանով մեր ընտանիքը բացելու։ Չեմ սիրում ես։ Չեմ սիրում, որովհետեւ ցավ եմ ապրում։ Չեմ սիրում, երբ որ բարոյական փորձում ենք բադասիրակել մեր երեխաներին, բայց մենք ինչ որ մի տեղ այդ բարոյականության բաները խախտում ենք։ Չեմ սիրում։ Եվ ինչքան որ ես կամ միշտ իմ ստեղծագործության միջոցը միշտ պայքարել եմ այդ ամեն ինչը։ Պայքարել եմ ոչ թե որ զայրույթով, այո, որպեսզի ովքեր որ այդպես դեռ ընթանում են, իրենք էլ գտնեն ուրախությունը ճշմարիտ։ Ձեր բոլոր երկերի մեջ յուրաքանչյուրս գտնում ենք մեր կյանքի պատմությունը։ Իսկ ո՞ն է այն երկը, որի մեջ Էդգար Գյանջումյանի կյանքի պատմությունն է։ Հավատա եւ աղոթիրը։ Միանշանակ։ Ձեր երեկո երկը մյուս երկերից տարբերվում էր նրանով, որ դուք ոչ միայն հեղինակեցիք այդ երկը, այլ համարձակվեցիք, այսպես ասենք, նաեւ երգել այն, կատարել Զուգեր Կալլա Լևոնյանի հետ, եւ դա էլ բավական չէր, նկարահանեցիք տեսահոլովակ։ Ու միտքն էր դա։ Նա առաջարկեց ինձ, որ միասին մենք կատարենք, ես երբեք չէի երգել։ Ինձ դուր եկավ։ Ինձ դուր եկավ, եթե ես միգուցե երեկոն երգած չլինեի Ալայի հետ, հետո էլ երբեք չէի համարձակվի ինքս կատարել, բայց հետո եղան երկու-երեք ուրեմն ստեղծագործություն, որ ես էլի արդեն ինքս միանձնյա այսպես կատարումներ եղան։ Իմ երգարվեստում երեկո երգը այն բացառիկ երգերից է, որը արդեն 20 տարուց ավել պահանջված է։ Եթե կհիշեք տեսահոլովակը դաշտերում, ծաղիկների մեջ, այնտեղ կար գնացքի գիծը եւ այլն, կադրեր էլ կան, ինչպես ինքը տենց մի կերպ համոզում ենք, որ հիմա պիտի ժպտաս, պիտի քայլես, պիտի կանգնենք մեջ-մեջքի, ինքը այդպես ամաչելով աչքերը կախ, ես հատուկ իրեն այսպես չարաճճություններ էի անում, որ մի քիչ այդ վիճակից դուրս գա։ Էդգարին մաղթում եմ, որ այն ստեղծագործական ջիղը, որ կա իր մեջ, պահպանի, որովհետև նորից եմ ասում, այդ այդպիսի երաժշտի տեսակի կարիք կա։ Ինչի համար է ափսոսում Էդգար Գյանջումյանը։ Ափսոսում եմ, որ այդ բեկումնային պահը, այդ առաքելության գիտակցության, որ ավելի շուտ չեղավ իմ կյանքում, բայց լավ է, որ եղավ 26 տարեկանում, որ ավելի չուշացավ, դրա մասին եմ, բայց անիմաստ է դրա մասին, այդ ափսոսանքը բերում է ինձ ավելի մեծ համոզվածության, որ ոչինչ կարելի այդ բացը հիմա լրացնել, լրացնել ամենօրյա ուրեմն նոր նվիրումներով։ Եթե ձեզ մեկ հնարավորություն տրվի ձեր կյանքում ինչ-որ բան փոխելու, ինչը կփոխեիք։ Այ հիմա հա հենց այսօրվա մեջ առհասարակ մեր կյանքը հիմա հենց այսօրն է, չէ՞։ Մենք հիմա այստեղ ենք գտնվում, ոչինչ չէի փոխի իմ կյանքի մեջ, կոնկրետ ոչինչ չէի փոխի, որովհետև ես հասկանում եմ, որ այն ինչ որ ես փորձում եմ, ձգտում եմ, ջանք եմ անում ամեն օր անել, դա հենց այն ինչ որ ես պիտի անեմ, եւ հիմա ինչպես որ ապրում եմ, հենց այնպես է, ինչպես որ ես պիտի ձգտեմ ամեն օր ապրել։ Դա էլ է, գիտեք, երջանկություն պարգևում, որ չկա մի բան, որ ես քարշ եմ տալիս ինձ հետ եւ ուզում եմ դրանից ազատվել, չեմ կարողանում, չէ, չկա։ Այո, գիտակցումով այն բաների, որ պիտի լինեն, եւ այն գիտակցումով կոնկրետ նշմարումով այն բաների, որոնք կյանքի մեջ չպիտի լինեն, իջնում եմ զվարթ իմ լեռան հետև։ Շնորհակալ եմ, պարոն Գյանջումյան, անկեղծ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ձեզ հետ էր Պերսոնան։ Կհանդիպենք։